Մարդկային ներաշխարհի խոր ճանաչողություն, հոգեկան առողջության հաստատման հմուտ մասնագետ Քրիստինե Սիմոնյան։ Մանկավարժ, հոգեբան, սննդաբան, դիետոլոգ, ում շնորհիվ կարող ես վերագտնել խաղաղություն եւ ներդաշնակություն։ Հոգեբան Քրիստինե Սիմոնյանի գործունեության հիմքում հոգու, մարմնի, մտքի ներդաշնակումն է որպես լիակատար առողջության գրավական։ Առավելապես աշխատելով կանանց եւ դեռահասների հետ, Քրիստինե Սիմոնյանը շեշտադրում է անձի առողջ հոգեկերտվածքը, առողջ ապրելակերպը եւ արտաքին աշխարհի հարաբերակցության հատման կետում սեփական եսի բացահայտումը։ Դասավանդելով Երևանի պետական հումանիտար քոլեջում, Քրիստինե Սիմոնյանը մանկավարժի ու հոգեբանի կոչմանը հավատարիմ աջակցում է դեռահասներին ու պատանիներին ինքնաճանաչման, ինքնահաստատման, ինքնաարժևորման, ինքնադրսևորման ճանապարհին։ Կարևորելով շարունակական կրթությունը, մասնակցում է բազմաբովանդակ մասնագիտական դասընթացների։ Ներկայումս Երևանի պետական համալսարանում ընտանեկան հոգեբանություն մասնագիտական ծրագրի ուսումնառուներից է։ Սեփական ընտանիքի ներդաշնակությունը Քրիստինե Սիմոնյանի ներշնչանքն է, իսկ նվիրական առաքելությունը հաջողության եւ երջանկության բանալին կանանց փոխանցելը։